Ողջույն։ Այժմ դիտենք մի հատված այն մասին, թե ում պետք է չսիրի հայը եւ ում պետք է սիրի հայը։ Ում ես չեմ սիրում եւ ում եմ սիրում։ Ջաս, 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 ջաս։ Մարդիկ իրար քվուր մաղթող, մեկին ծեծող 20 ոստիկան, այրվող տղեր, շենքեր պայթող ու հղիկին անվիտակ, համատարած չարիքի գունդ ու մասունքներ պարկում փակված, խեղաթյուրվող մի ողջ սերունդ, մի ամբողջ ազգ այլանդակված, նոր պատերազմ ամեն պահի, ամեն ամիս մահ ու ավեր, ակնթարթներ ցավի ահի, ամեն շաբաթ վիշտ ու ցավեր, ամեն օրը ողբերգություն, ամեն ժամը կսկիզ ու բոտ, ամեն ռոպե չարիք ու թույն, ամեն վայրկյան խառնաշփոթ, կացարանում այրված այրեր, անմեղ մարդիկ շրջափակված, հերոսների ծեծվող մայրեր եւ աճյուններ պարկում փակված, դեմքեր, դեմքեր, դեմքեր քարթու, հանցանքների արոտավայր, շինված բույնն է սա մի մարդու, որ կոչվում է այսօրվա հայ։ Ու ես նրանց չեմ սիրում, հենց այդպես, ես ռաբիզ չեմ սիրում, ես մուղամ չեմ սիրում, ես գողական սերիալներ չեմ սիրում, ես 150 դրամի համար մեռնողներին չեմ սիրում, էլեկտրիկ Երևանի աստվածներին թավալվողներին չեմ սիրում, ես հենց այսօրվա հային չեմ սիրում, որովհետև ես հայ տղա եմ, որովհետև ես սիրում եմ մեր երկինքը մուք, ջրերը ջինջ, լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ, մթուն կորած խրճիթների անհյուրընկալ պատել սև, ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում, իմ տարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհ անցիր Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս թարքի ճամփա, ես իմ մասիս սարդ եմ սիր։